Ինչի անջատեցիր։ Գուշակ ինչ օր այսօր։ Ծնունդը տա։ Աչէ։ Ծնունդը սա։ Աչէ։ Բա ինչ օր է։ Այսօր ցավը տանեմ։ Լրանումա մեր համատեղ անկողնային գործունեության 5-րդ տարելից։ Վայ։ Ու այդ կապակցությամբ ես ունեմ մի փոքրիկ անակնկալ։ Ֆիքս։ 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 Այո։ Վայ, ես ի՞նչ լավ մատանի, ամերսի կյանքս։ Ալո։ Կնիկ, ես եմ, ինչ ես անում։ Քեզ եմ սպասում։ Ես օֆիսում շեֆ եմ, այդտեղ լիքը գործ կա էլի, առավոտը նոր կգամ։ Եղավ, կյանքս, դե սպասում եմ։ Դե լավ, բաց եմ անում։ Ո՞վ էր։ Մարդս էր։ Ինչ էր ասում։ Ասաց առավոտը կգա, օֆիսում էր քո հետ։ Ինչ եմ առավոտ տաշում եք։ Այ, այ, կեզ, լետ։